Կարծես այլևս ռուսական զոմբի յաշիկը Պուտլյարին չի օգնում։ Զոմբիները վերադառնում են իրականություն։ Տեղեկացնեմ, որ Պուտլյարը ՌԴ-ում 200-ից 300 հազարանոց սեփական ռուս գվարդիայի ախրանիկ ունի, բայց եթե ազգը ոտքի կանգնի, ապա նրան ոչինչ չի օգնի։ Facebook-յան իր էջում գրել է Հայկ Թորոյանը։ Հայաստան ժամանած ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հանդիպել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Քննարկվել է տարածաշրջանում տիրող իրավիճակը եւ ստեղծված իրավիճակում ՀԱՊԿ-ի հետագա հնարավոր միջոցառումները։ ՀԱՊԿ առաքելությունը Հայաստանի Հանրապետությունը ժամանել ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի սեպտեմբերի 13-ի արտահերտ նիստի որոշման համաձայն։ Առաքելությունը վերապահված է ներկա իրավիճակի գնահատման ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին տարածաշրջանում տիրող իրավիճակի վերաբերյալ մանրամասը զեկույց պատրաստելու և սահմանի որոշ հատվածներում լարվածության թուլացման առաջարկներ մշակելու խնդիրները։ Առաքելության աշխատանքի ընթացքում նախատեսվում են սահմանամերձ շրջաններում առկա իրավիճակի ուսումնասիրման և մոնիտորինգի աշխատանքներ, ինչպես նաև հանդիպումներ Հայաստանի Հանրապետության բարձրագույն քաղաքական և ռազմական ղեկավարության հետ։ Աղբյուր Radar.am Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը իր Twitter-ի միկրոբլոգում տեղեկացրել է, որ Նյու Յորքում հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ, Հարավային Կովկասի բանակցություններում ԱՄՆ հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Ռիքերի հետ։ Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերի հետ երեկվա հանդիպումից հետո գրել է Միրզոյանը. Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը մասնակցում է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի բարձրաստիճան հատվածին, որտեղ տեղի կունենան արտգործնախարար Միրզոյանի 3 տասնյակից ավել հանդիպումները գործընկեր պետությունների արտաքին գերատեսչությունների ղեկավարների և միջազգային կազմակերպությունների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Աղբյուր Radar.am Տարածաշրջանային հարցերի շուրջ Ռադար Արմենիան զրուցել է վերլուծաբան Միքայել Հայրապետյանի հետ։ Հայ-ադրբեջանական երկխոսությունը Արևմուտքի թե ՌԴ-ի տիրույթում է այժմ։ Ըստ այդմ, ինչով է պայմանավորված Արևմուտքի ակտիվությունը։ Պարոն Պուտինը 44-օրյա պատերազմից անմիջապես հետո հայտարարեց, թե Ղարաբաղյան կոնֆլիկտ հասկացություն այլևս գոյություն չունի, հուսալով, որ միայն իր կնքահայրությամբ և իր պատկերացումներին համապատասխան տարածաշրջանում կարգ կհաստատվի։ Սակայն Արևմուտքը պնդեց Մինսկի խմբի գործունեության շարունակման վրա և ՌԴ-ն համակերպվեց, որ կոնֆլիկտը այնուամենայնիվ գոյություն ունի։ Ամերիկյան և եվրոպական միջնորդական ջանքերը չեն դադարել մինչև այսօր, ուստի հայ-ադրբեջանական երկխոսության դաշտը երկփեղկված է և կողմերից ոչ մեկն այսօր լիակատար առավելություն չունի։ Արցախի հարցում Ռուսաստան-Արևմուտք մրցակցությունը դեռ ընթացքի մեջ է, դա նրանց միջև լրջագույն դիմակայություն է, պատերազմ։ Արևմուտքի ձեր ասած ակտիվությունն էլ պայմանավորված է Հարավային Կովկասը Ռուսաստանին միանձնյա տնօրինման չզիջելու և Իրանի ու մերձավոր արևելքի հետագա ճարտարապետման հարցում Ռուսաստանին խաղի մեջ մտնելուն խոչընդոտելու ռազմավարությամբ։ ԱՄՆ-ում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի ԱԳՆ-ախարարների հանդիպումը, նաև ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը հայտարարել է նման եւս մեկ հանդիպման անհրաժեշտության մասին։ Ինչպես կմեկնաբանեք այդ հանդիպումը, որքանով էր այն արդյունավետ։ Պարոն Բլինքենի ոչ միայն այդ հանդիպումների կազմակերպումը, այլև հաճախ հեռախոսազանգերը ԿԳԲ-ի գեներալի որդի Ալիևին այս փուլում նշանակում է պատերազմ թույլ չտալ, ինչը ռուս-թուրքական և ռուս-ադրբեջանական պայմանավորվածությունների տրամաբանության մեջ չէ։ Դրան նախորդեց Նենսի Փելոսիի այցը Հայաստան։ Այս համատեքստում ինչ ուղերձներ էր պարունակում այցը Հայաստան։ ԿՀՎ-ի ղեկավարի, ապա և Տիկին Փելոսիի այցերը շատ ուղղակի զգուշացումներ էին հավանական սպառնալիքների մասին։ Իդեպ, Զապորոժիեի ատոմակայան այցելած ՄԱԳԱՏԵ-ի միջազգային խումբը մոտ օրերս կլինի Հայաստանում։ Այդ այցերը նաև հստակ հանձնարարություն են, որ ԱՄՆ-ն անկախ մեր ռազմաքաղաքական թշնամական ճամբարում գտնվելու հանգամանքից մեր ողջամիտ քաղաքականության դեպքում կերաշխավորի տարածքային ամբողջականությունն ու անվտանգությունը, և դա բառացիացվեց։ Ինչպես կգնահատեք Ռուսաստանի արձագանքը այդ իրադարձություններին։ Իհարկե, Ռուսաստանի համար անցանկալի էր ԱՄՆ-ի այսպիսի կտրուկ միջամտությունը հարավ-կովկասյան ռազմավարական խնդիրներին, որը Ռուսաստանի կողմից արդեն 200 տարի ընկալվում էր որպես մենաշնորային։ Բնական է, որ Ռուսաստանը որոշակի ժողովածուկումներով պետք է արձագանքեր, ինչն այս օրերին անում է ոչ միայն քաղաքական քայլերով, այլև քարոշչական։
Անշուշտ դա վայել չէ 300 ամյա կայսրական ավանդույթներ եւ մինչեւ վերջերս համաշխարհային գերտերության համարում ունեցող պետությանը, թեև միանգամայն հասկանալի է ուկրաինական խայտառակ պատերազմի պատճառով նրա ոչ ադեկվատ դառնալը։ Ռուսական ներկա ոչ ադեկվատությունը լրջագույն մարտահրավեր է մեր քաղաքական մտքին։ Աղբյուր radar.am ՌԱԴ-ի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Հայաստանին անկախության տոնի արթիվ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ուղղված շնորհավորական ուղերձում ՌԱԴ-ի նախագահը խաղաղություն եւ բարօրություն է մաղթել Հայաստանի բոլոր քաղաքացիներին։ Հայաստանի Հանրապետության վարչապետին ուղղված ուղերձում Պուտինը գրել է. Ընդունեք անկեղծ շնորհավորանքներս Հայաստանի Հանրապետության ազգային տոնի անկախության օրվա արթիվ։ Կարևոր նշանակություն ենք տալիս Հայաստանի հետ բարեկամական դաշնակցային հարաբերություններին։ Կարևոր է, որ մեր երկրները հաջողությամբ փոխգործակցում են տարբեր ոլորտներում, համակարգում ջանքերը ԵԱՏՄ-ի, ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի եւ այլ բազմակողմ կառույցների շրջանակներում։ Վստահ են, որ կառուցողական երկկողմ կապերի հետագա զարգացումը բխում է ռուս եւ հայ ժողովուրդների հիմնարար շահերից, իսկ 2020 եւ 2021 թվականներին կնքված երկկողմ հայտարարությունների հետևողական իրականացումը լավ հիմք է Անդրկովկասում երկարաժամկետ խաղաղության եւ անվտանգության ապահովման համար։ Անկեղծորեն մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ հաջողություններ պետական գործունեության մեջ, իսկ եղբայրական Հայաստանի բոլոր քաղաքացիներին երջանկություն եւ բարօրություն։ Հայաստանի Հանրապետության նախագահին ուղղված ուղերձում էլ Պուտինը նշել է. «Ընդունեք շնորհավորանքներ ազգային տոնի Հայաստանի Հանրապետության անկախության օրվա արթիվ»։ Հայ-ռուսական հարաբերությունները հիմնվում են բարեկամության եւ փոխադարձ հարգանքի բարի ավանդույթների վրա։ Մեր երկրներն ակտիվորեն համագործակցում են քաղաքական, առևտրատնտեսական, հումանիտար եւ շատ այլ ոլորտներում, միասին ծանրակշիռ ներդրում ունեն եվրասիական ինտեգրացիոն գործընթացների առաջմղման գործում։ Վստահ են, որ դաշնակցային կապերի հետագա ամրապնդումը լիովին համապատասխանում է Ռուսաստանի եւ Հայաստանի եղբայրական ժողովուրդների շահերին։ Անկեղծորեն մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ հաջողություններ, իսկ ձեր բոլոր համակարգակցիներին խաղաղություն եւ բարգավաճում։ Աղբյուր radar.am Հայաստանի Հանրապետությունում ՌԱԴ դեսպանատունը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ, որտեղ մասնավորապես ասվում է. Եղբայրական Հայաստանը, ինչպես Ռուսաստանը, դժվար ժամանակներ են ապրում։ Փորձությունները կորստի ցավնային է, ինչը միավորում է մեր ժողովուրդներին այսօր, ինչպես նաև դարավոր սերտկապերը, ընդհանուր պատմական ճակատագրերը, արժեքներն ու խորը ազգային շահերը։ Դա ապացուցել է պատմությունը, եւ դրա մասին են վկայում այսօրվա իրողությունները։ Սա է մեր դաշնակցային հարաբերությունների հիմքը, որը անկասկած փայփայում է Ռուսաստանը։ Ռուսաստանի դաշնությունը նպաստում եւ մտադիր է շահունակել նպաստել Հայաստանի Հանրապետության տնտեսական բարգավաճմանը, իրական ինքնիշխանությանը եւ հայ ժողովրդի անվտանգության ամրապնդմանը, այդ թվում տարածաշրջանում խաղաղության օրակարգը խթանելու հետևողական շատ դժվար եւ ժամանակատար աշխատանքի միջոցով։ Մենք ցավում ենք ձեզ հետ միասին կորստի համար եւ հայտնում մեր անկեղծ ցավակցությունը։ Մաղթում ենք Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին խաղաղություն, բարօրություն եւ վստահություն ապագայի նկատմամբ։ Ռուսաստանը միշտ եղել եւ կլինի մեր եղբայրական երկրի կողքին եւ ոչ թե խոսքով, այլ գործով։ Աղբյուր radar.am